Պլաստիկ վիրաբուժություն։ Շատերն այս երևույթը համարում են բժշկության։ Մեր օրերում գրանցած կարևոր առաջընթացը՝ ոմանք նորաձևության հերթական քմաաճյուկ, մյուսներն էլ թերարժեքության բարդությունից ազատվելու միջոց։ Էսթետիկ և պլաստիկ բժշկություն։ Այս ոլորտը շատ կարճ ժամանակահատվածում հասցրեց նվաճել աշխարհը, գրավեց մարդկանց ուշադրությունը իր նուրբ և գեղագիտական արդյունքներով։ Եթե որոշել եք կատարել շտկումներ պլաստիկայի միջոցով, ապա դիմեք միայն փորձառու և որակյալ մասնագետի օգնությանը։ Բժիշկ Տիգրան Տոնականյան այս ոլորտի փորձառու մասնագետներից մեկն է, ով երկար տարիներ մասնագիտական լուրջ ձեռքբերումներ է գրանցել, յուրաքանչյուր այցելուի ցուցաբերելով անհատական մոտեցում։ Մեզ դիմում են հիմնականում 18-20 տարեկան և պլաստիկայի մասին է խոսքը, ավելի մեզ տարիքի կանայք, ինչու չէ, նաև տղամարդիկ վերջին տարիներին գրեթե հավասարվել է, տղամարդիկ գրեթե նույն հաճախականությամբ դիմում են պլաստիկ վիրատությունների, երբ որ ունեն քթով դժվարաշնչություն, ինչու չէ, նաև ուզում են արտաքին տեսքի որոշակի փոփոխություն անել։ Բացի Երևանից, Հայաստանից, նաև շատ գալիս են Ռուսաստանից, Եվրոպայից, ինչի չէ։ Ամռանը բավականին շատ ունեցել ենք եվրոպական շատ երկրներից վիրահատություններ, որոնք գալիս են պլաստիկայի համար։ Նաև Ամերիկայից ենք ունեցել վիրահատություններ շատ։ Գիտակցելով իր իրական կոչումն ու առաքելությունը կյանքում, բժիշկ Տոնականյանը նվիրում է առողջություն և գեղեցկություն։ Բժշկին այցելելու համար դիմեք ուրոլոգիայի կենտրոն, Աշոցքի Տիրամայրնարեկի հիվանդանոց կամ զանգահարեք 091 43 54 32 094 43 54 32 հեռախոսահամարով։ Բուժումը մատչելի, որակը սպասվածին համապատասխան։